Բարի երեկո, վարգերի հայրենակիցներ, ես Նելի Հարությունյանն եմ, Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ։ Մենք մասնավորապես պետք է նշենք հայերի դեմ կատարված ցեղասպանության զոհերի ոգեկոչման 106-րդ տարելիցը։ Այսպես, 1894-1923 թվականների Արևմտյան Հայաստանի տարածքի մեջ 3 իրավահաջորդ թուրքական կառավարությունների կողմից իրագործվել է ցեղասպանություն բնիկ հայ բնակչության նկատմամբ և դաշնակի ստերությունների կողմից անկախ պետությունների ճանաչած Արևմտյան Հայաստանում ապրող այլ բնակչության դեմ 1920 թվական։ Այժմ ես կընթերցեմ այն ցուցակը, որ աշխարհի երկրները ճանաչեցին հայերի դեմ կատարված ցեղասպանությունը։ 1982 ապրիլ 29-ը Կիպրոսի ներկայացուցիչների պալատ, 1984 սեպտեմբերի 12-ը Միացյալ Նահանգների ներկայացուցիչների պալատ ընդունեց 247 բանաձևը, 1995 թվական ապրիլ 14 Ռուսաստանի պետդումա, 2000 թվական մայիս 11 Լիբանանի խորհրդարանը, նոյեմբերի 10 Վատիկանը, նոյեմբերի 17 Իտալիայի խորհրդարանը, 2001 թվական սեպտեմբերի 27-ին Պերտին Վատիկան, հունվարի 29-ին Ֆրանսիա, 2004 թվականին մարտի 31 Արգենտինա, դեկտեմբերի 21 Նիդերլանդներ, նոյեմբերի 30 Սլովակիա, ապրիլ 21 Կանադա, 2005 թվական ապրիլ 19 Լեհաստան, հունիսի 14 Վենեսուելա, դեկտեմբերի 15 Լիտվա, 2007 թվական հունիսի 5 Չիլի Սենատը, 2010 թվական հունվար Շոտլանդիայի և Հյուսիսային Իռլանդիայի խորհրդարանները, 2010 թվական փետրվար 26 Կատալոնիա Իսպանիա խորհրդարանը, մարտի 11 Շվեդիա խորհրդարանը, 2013 թվական օգոստոսի 18 Եգիպտոսի ժամանակավոր նախագահ, 2014 թվական հունվարի 30 Սիրիա, նոյեմբերի 30 Բոլիվիա խորհրդարանը, 2015 թվական ապրիլ 22 Ավստրալիայի խորհրդարան, ապրիլ 23 Գերմանիայի նախագահ, մայիսի 6 Լյուքսեմբուրգի պատգամավորներ, հունիսի 2 Բրազիլիայի սենատը, հունիս 18 Բելգիա, հուլիսի 31 Լատինական Ամերիկա, 23 երկրներ, հոկտեմբեր 29 Պարագվայի սենատ, 2017 թվական ապրիլ 25 Չեխիայի Հանրապետություն, 2019 թվական ապրիլ 24 Պորտուգալիայի Հանրապետություն, 2021 թվական փետրվար 13 Սիրիայի խորհրդարան, ապրիլ 24 Միացյալ Նահանգներ Ջո Բայդեն, մայիսի 6-ին Լատվիա։ Այժմ ես մեզ հետ կլինի Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ և բանախոս պարոն Արմենակ Աբրահամյանը։ Խնդրեմ, պարոն Աբրահամյան։ Այո, շնորհակալություն, Գիտարությունյան։ Այո, մենք այսօր մասնավորապես կուզեինք մեր զոհերի շատագի համար միանանք, որպեսզի ճիշտ ներկայացնենք, երբ կխոսենք ցեղասպանության մասին, ինչի մասին կխոսենք։ Ամեն տեղ տարածված է, օրինակ, հայկական ցեղասպանության դարետաց, օրինակ, ցեղասպանություն 1915-ի հայկական ցեղասպանության դարետաց։ Հիմա ես կուզեի նշեմ ձեզի, որ մենք ընդհանրապես միացված ենք և հայկական աշխարհը միացված է մեր զոհերի հիշատակի համար, ոչ ցեղասպանության դարետարձը նշելու։ Եվ այստեղ տարբերություն մեկա։ Մանավանդ երբ կսենք, որ ցեղասպանությունը հայկական է, ցեղասպանությունը կամ հայոց, ցեղասպանությունը հայկական չէ, ցեղասպանությունը թուրքական է, որովհետև ինչպես որ ներկայացված են, երեք կառավարության, թուրքական կառավարության կատարեցին անսակոզությունը հայ ազգի անդեմ։ Հիմա եթե կուզենք ճիշտ ներկայացնել, ատոր համար մենք կսենք, որ կատարվեց ցեղասպանություն 1894-ից մինչև 1923 հայ ժողովրդի դեմ, երեք հատ
թուրքական կառավարության կողմեն կազմակերպված Արևմտյան Հայաստանի տարածքում։ Ինչու Արևմտյան Հայաստանի տարածքում կատարվեցավ ցեղասպանություն, որովհետև այդպես է, որովհետև փաստերը, ինչ որ վկայությունները, ինչ որ կատարվեցավ, մենք բոլոր այդ հնարավորությունները, որը ստացել ենք, ապա ցուցելու, որ ցեղասպանությունը կատարվեցավ մեր հայրենիքի տարածքում, այդոր համար մենք պետք է նշենք, որ կատարվեցավ մեր հայրենիքի տարածքի մեջ, եւ ասեմ ցեզի, եթե մենք ըստիացեցինք մեր ազգային խորհուրդը, ըստիացեցինք մտածելով մեկ հատ օդված, օդված 11-րդ, ես կուզեմ կարդամ օդված 11-րդ ցեզի, որտեղ մենք այդպես կնշենք. Ազգային խորհուրդը 1894-ին 1923 գրավման ենթակված իր տարածքին վրա Արևմտյան Հայաստան հայրենիք թուրքերուն գոմեն կատարված ցեղասպանության միջազգային ճանաչումի ասնելու պարտականության զորավիկն է։ Գնշանակ է, որ մենք անշուշ որպես ազգային խորհուրդ այդ պարտականությունը ունենք աշխատելու, որպեսի միջազգայինորեն ճանաչվի ինչ այդ անցակորձությունները, որ կատարվեցին մեր անտեր։ Բայց որ պետությունները 1915-ը դատաբերեցին այդ անցակորձությունները, այդպես գուզեի ցեզի ներկայացնեմ հատուկ դատապարտում, հայտարարություն, որ եղել է մայիսի 24-ը 1915, գրեթե մեգամիս իվեր Հայաստանի թուրք եւ քյուրդ բնակիչները Օսմանյան եղինակություներու հարդորությամբ ու աջախ հանոնց մեծուկը ունենալով ջարդեր կգործադրեն հայերը դեմ։ Ինչու այդպես կրված է, որովհետև եւ կրված է Հայաստան, ասենք թե այդ դատապարտումը երեք հատ պետության կողմեն է՝ Գրան Բրիտանիա, Ֆրանսիա եւ Ռուսաստան։ Եվ այդ երեք հատ մեծ պետությունները կդատապարտեն այդ դատապարտումով, կդատապարտեն, որ կկատարվի անցակորզությունները հայերուն անդեմ Հայաստան մեջ։ Սա շատ կարևոր է, որովհետև առաջին անգամն է, որ պետություններ պաշտոնապես գնշեն, որ այդ անցակորզությունները կկատարվին Հայաստանի տարածքում։ Այո, գրնակ զարմանալ, բայց մեր տարածքը, մեր բնորանը, մեր բնորանի անունը Հայաստանն է։ Իմի գսեմ գզարմանակ, որովհետև ամեն դեղ ուրիշ ձևով կներկայացված է։ Ներկայացված է օրինակ Արևելյան Անատոլիա, ներկայացված է որպես Օսմանյան կայսրություն, ներկայացված է նույնիսկ որպես Թուրքիա։ Բայց սխալ է։ Եվ ինչու մեր գողմեն մենք չենք ներկայացնել, որ ցեղասպանությունը կատարվեցավ Հայաստանի տարածքում, եւ արդեն երեք հատ ամենից մեծ պետությունները դերություններից արդեն այդ դատապարտումը ներկայացնեցին, բայց ուրիշ բան ներկայացնեցին, ասեմ ձեզի։ Մարդկության եւ քաղաքագրության դեմ գործված թուրքո այս նոր ոժիներուն անդեմ դաշնակից կառավարությունները անորեն կդերեկացնեն մեզ դրանը, ասենք թե Թուրքիա, որ թուրք կառավարության բոլոր անդամները անադաբես պատասխանատու պիտի ամարվին, ինչպես նաև բոլոր այն պաշտոնյաները, որոնք մասնակից դարձան այս ջարդերում։ Առաջին անգամն է, որ այդպես նշված է նոր վճիրներում, կնշանակե, որ եթե նոր վճիրներ ունեն, ասենք 1915-ը,
դա անցյալները, բայց ինչու հայության մեջ մենք անցյալ վրժիրներում մենք չենք դատապարտում։ Համիդյան ջարդերի մասին է խոսքը, կամ Ադանայի ջարդերի մասին է խոսքը, որ իրականության շարունակվեցին մինչև 1915-ը։ Ադորամար, ով որոշել է, որ վրջիրները սկսել են ապրիլ 24-ը 1915, եւ արդեն նախ պետական օրեն Ամիդյան գունդերը, Ամիդիայի անունով, ասենք թե Սուլտան Ամիդի անունով Ամիդյան գունդերը սկսել են հադուկ ուժ ստեղծել մեր ազգը ոչնչացնել։ Ադորամա, անշուշտ մենք շատ կհարգենք այդ բոլոր պետությունները, ինչպես որ ներկայացրեցիք Իգին Արտունյան, որ ջանցան այդ անցակոզությունները, որ կատարվեցին մեր ազգի անդեմ։ Բայց մենք բախտավոր ենք ներկայացնել ճիշտ ձևով այդ անցակոզությունները։ Ադորամար, մենք գիտենք մեր պատմությունը, մենք գիտենք, որ այդ ոչիրները սկսել են Սասունում 1894-ին։ Իրականության, մենք գսենք, որ այդ անցակոզությունները վերջացել են 1923, չէ՞, բայց իրականությանը շարունակվեցին դերսիմի հայության դեմ, Մուստաֆա Քեմալի գլխավորության 1937 եւ 38-ից։ Եվ իրականության, մինչեւ որ չդատապարտվի Թուրքիան, այդ անցակոզությունները կշարունակվեն մինչեւ Արցախը։ Եվ ինչ որ կատարվեցավ Արցախում 2020, մտածված, կազմակերպված ձևով, դեմ դուրս գալով մեր պետականության, որովհետև Արցախը գտնվի մեր ամբողջականության մեջ, պետականորեն, այդ անցակորձությունը կշարունակվեն 2020-ը։ Ադորամար, մեր գողմեն նամակները, որ խրգեցինք տարբեր պարլամանտներում, աշխարհի պետություններու, մագի անդամնի պարլամանտներում, պետություններու պարլամանտներում, մենք անմիջապես կնշենք, որ Արցախը մեր Հայաստանի մաս կկազմի։ Եվ ինչու մեր Հայաստանի մաս կկազմի Արցախը, որովհետև մենք չենք ընդունել անմիջապես սովյետ օրենսդրությունը մեր գործի վրա։ Մենք այստեղ ունենք երկու տեսակ օրենսդրություն, դա միջազգային օրենսդրություն, որտեղ ճանաչվեցավ Արմենիան Հայաստանի տարածքից Հայաստանի անհրաժեշտությունը, որտեղ Արցախն եւ այսօրվա Հայաստանն եւ Նախիջևանը մաս կկազմեն, եւ վերջը պատահեցավ բաժամունք, բաժնվեցին մեր պետությունը, ադորամար ստեղծվեց Սովյետ Հայաստանը, ադորամար ստեղծվեց Նախիջևանը որպես ինքնավար անհրաժեշտություն, եւ ադորամար ստեղծվեց Արցախը, Լեռնային Ղարաբաղը։ Այդ բոլոր տարածքները մեր պետության մաս կկազմեն։ Անոնք որ չեն ուզեր այդպես ներկայացնել մեր ամբողջականության, մեր պետության ամբողջականություն, անոնք կնշանակի, որ կշարունակեն ցեղասպանությունը մեր անդեմ, կշարունակեն բաժնվել մեր պետականությունը, կշարունակեն վնաս բերել մեր ամբողջականությունը, որովհետեւ մենք չգտնանք ոտքի կայնենք։ Հիմա ես կխոսեմ այստեղ մեր ինչ անցակոզությունները կատարվեցին մեր ազգի դեմ, բայց աշվի առնելով
որ ատանսախորձությունները շարունակվեցին 1920-ից մինչև 23, երբ արդեն մենք պետականությունը ստացել էինք, ճանաչված էինք դերություներու կողմը։ Ադը գուզեի սեզի նախորոք ներկայացնեմ։ Այստեղ պետք է հասկանաք հիմա, ինչու մենք գաբենք այդ բոլոր անցակորձությունները մեր անտեր ցեղասպանության, Սևրի տաշնագրի հետ, որովհետև ուզեի սեզի ներկայացնեմ, որ Սևրի տաշնագրին մեջ արդեն նշված էր օդված 2026 մինչև 2030, օդված 131 մինչև 2060, նշված են ինչպես Թուրքիա պետք է ադուցե մեր պետականությունը, մեր Հայաստանի անդրադառնալությունը։ Եվ ադուցմանի պրոցեսը, ասենք թե գործողությունը, փոխենք հայերեն խոսենք, այդ գործողությունը ամեն ինչ նշված է Սևրի տաշնագրի մեջ։ Ադորամար մենք, որպես Արևմտյան Հայաստան, ունիսի 24-ը 2016-ին վավերացնեցին Սևրի տաշնագիրը, որպեսի ուժ տանք այդ բոլոր օդվածները, որ կապված են մեր հատուցման հարցերով։ Ադալ գուզեի, որ դուք ճիշտ հասկանաք, բացի դարածքային հարցը, բացի որ Թուրքիա Սևրի տաշնագրի միջոցով ճանաչնա մեր անկախությունը և մեր ինքնիշխանությունը, բացի սա, մեջը նշված են, ինչպես պիտի Թուրքիա ադուցե, ադուցում ներկայացնե մեր պետության։ Եթե Սևրի տաշնագիրը կհանե, ադուցման գործողությունը արդեն ալ գհանե։ Ուզեմ ասեմ, որ եթե չենք պաշտպանել մենք, որպես Արևմտյան Հայաստան, եթե չենք պաշտպանել Սևրի տաշնագիրը, մենք չենք պաշտպանել այդ ամբողջ գործողությունը, աշխատանքը, որ պետք է կատարվենք, որպեսզի Թուրքիան պատասխան դա իր բոլոր անցակորձություններուն մեր անտեր։ Անշուշտ, մեր այսօրվան ժողովը կարևոր է, որովհետև այդ հարցը, այդ թեման այսօրվան թեմա է, այսօրվան հարց մնե, որ նույնիսկ այսօրվան Հայաստանի անդրադառնալության քաղաքականության մեջ այդ հարցը գա, երբ արդեն Հայաստանի անդրադառնալությունը ծրագիր ունի, ասենք թե ռեժիմը, ասենք թե իշխանությունը այսօր, այդ ծրագիր ունի հարաբերությունները վերագայնել Թուրքիա պետության հետ։ Այդ հարաբերությունները, որ պիտի վերագայնեն Թուրքիա պետության հետ, որի հաշվի վրա պիտի վերագայնեն, կարող է պատահել, որ պիտի վերագայնեն Արևմտյան Հայաստանի հաշվի վրա, կարող է պատահել, որ պիտի վերագայնեն մեր զոհերի հաշվի վրա, այդ բոլոր անցակորձությունները, որ կատարվեցին դարիներ, դարիներ, տասնյակ դարիների վեր մեր անտեր, կարող է պատահել, որ Հայաստանի անդրադառնալությունը որոշել է անցնել այդ ամեն ինչի վրա, որպեսի իր դնդեսությունը իբր թե զարգանա։ Ինչու համար գսեմ իբր թե զարգանա, որովհետև իմանալով և ճանաչնալով Թուրքիա քաղաքականությունը, երբ գուզե ինքը նորեն կփակե քիզերը, որ կբաժնվեն այսօր Արևմտյան Հայաստանը և Արևելյան Հայաստանը, նորեն կփակե բոլոր ճանապարհները, եթե օրինականի ճանապարհ գա իրականության, գիտեք, կարևոր երեք հատ ճանապարհ գա, գրնան երբ գուզեն այդ նոր երեք հատ ճանապարհները փակեն, ասենք թե, որ Արևելյան Հայաստանից կերտաս Արևմտյան Հայաստանը։ Բայց իրականության մենք պիտի թողնենք, որ այդպես լինի, այդպես էլ լա։ Անշուշտ մենք չենք թողնելու, ադորավար մենք կկազմակերպենք այդպես ժողովներ, որպեսի մեր ժողովուրդը ճիշտ հասկանա ինչ կկատարվի և ինչ ունինք ընելու։ Մենք
չեն գտնալ ընդունիլ ոչևէ հարաբերությունները Թուրքիո հետ, եթե Հարևմտյան Հայաստանը ներկա չի։ Եթե մենք ներկա չենք եւ մենք չիմանանք մեր աշխի վրա ինչ կկատարվի, մենք չենք գտնար ընդունիլ, որովհետեւ մենք ենք մեր սահմանառության, մեր ցեղասպանության ինչ որ at poloran sakozutyunere vor katarvetsin mer azgi antev menk en vor aystegh men gerdank datavorel vorovedev chen gernal entunil noren gesem voyeve araberutyun turkyo het arants vor armenian hayastane nerganta ima ga mekhanismer ga orinak magin mech մենք գրնանք, Արմենիան Հայաստանը գրնա, ներգայացնել իր բոլոր պատետները եւ պաշտպանել աշխարհի դիմաց եւ Թուրքիո դիմաց եւ Ադրբեջանի դիմաց իր պատետները առանց խնդիր, ինչու պետք է Թուրքիո հետ հարաբերությունները լինեն, առանց որ Արմենիան Հայաստանը ներգայացնա, որովհետեւ ուժեր կան, որ չեն ընդունում, որ գոյություն ունենա Արևմտյան Հայաստան։ Բայց մենք առանց խնդիր մենք գտնանք ապացույցեր, որ Արևմտյան Հայաստանը գոյություն ունի, որովհետև փաստով վերցնենք օրինակ Ռուսաստանի դուման, ռուսական դուման ճանաչմանը։ Ինչպես նշված է, որ Ռուսաստանը գճանշնա ցեղասպանությունը, որ կատարվեցա 1915-ը մինչև 1922 Արևմտյան Հայաստանի տարածքի վրա, վերցնենք Հայաստանի ընդհանրապետության անկախության հռչակագիրը, որտեղ նշված է օդվաս 11-ը, որ Հայաստանի ընդհանրապետություն պաշտավոր է աշխատանքներ դարել, որ դանել ցեղասպանության միջազգային ճանաչման այդ կապված, որ կատարվեցավ Օսմանյան կայսության եւ Արևմտյան Հայաստանում, կդարբերվեն Հայաստանի ընդհանրապետության հռչակագիր մեջ Օսմանյան կայսությունը եւ Արևմտյան Հայաստանը։ Շատ հետաքրքիր է, շատ կարեւոր է, ադորամ առ գսեմ, չի կրնա բադայել, որ Թուրքիո հետ եւ Թուրքիո կապված ոչևէ հարաբերություն, դիվանագիտություն լինի, եթե Արևմտյան Հայաստանը ներկա չէ, եթե Արևմտյան Հայաստանը չի պաշտպանի իր իրավունքները, իր ազգի ժողովրդի իրավունքները։ Ասենք թե բոլորը, որ մեն ժամաստություն, որ գաբրիկ այսօր Հայաստանի ընդհանրապետության դուրս, կամ Արևմտյան Հայաստանի դուրս, մենք ժամաստություն ցեղասպանությունից փրկված հայերն ենք, հայեք, ձեր արմատները հազարավոր դարիներ ունին, ձեր պատմությունը, ձեր մշակույթը, որ մինչև հիմա գույմա ոչևէ ձևով, նույնիսկ եթե շատ վնասները ստացան, այդ մշակույթն էլ կպաշտպանեն։ Դուք ոչ մի ցայն իրավունք չունեք այստեղ, ոչ մի բան իրավունք չունեք ասելու, անշուշտ իրավունք ունեք, որովհետև դուք ունիք ձեր համակարգը, եւ այդ համակարգը մենք ենք, Արևմտյան Հայաստանն է, որ մենք ընդրված ենք մեր ժողովրդի կողմեն, անոնք, որ Արևմտյան Հայաստանի քաղաքացի են, որովհետև մենք կարողանանք պաշտպանել մեր իրավունքները բոլոր ադյալներու դիմաց, բոլոր, անդրադառնանք նորեն ցեղասպանության հետ կապված։ Գիտեք ինչ կա, ես մեկ հատ աշխատանք մը կուզեի ներկայացնել ձեզ, ադոր համար պիտի ադրես բաժնվեմ մեր էկրանը, նայեք, ինչպես որ անցյալ անգամ ցույց տվի ձեզ, ցեղասպանությունը 1894-ից մինչև 1923-ը կատարվեցավ
արևմտյան Հայաստանի տարածքի վրա։ Այն ժամանակ արևմտյան Հայաստանը անունը Այաստանն էր, ինչպես որ Աթկարտեսը ցույց տուդա ցեզի։ Աթկարտեսը գտել եմ Բողոս Նուբարի աշխատանքներում մեջ, որ ներգրավել է 1919 փետրվար 26-ին Խաուտյան Ամաժողովի ժամանակ։ Աթկարտեսը իսկական այն ժամանակ է մեր պատվիրակության գողմեն ներգրավված է աշխարհի դիմաց։ Բայց հիմա ուրիշ բան կուզեմ ասեմ ձեզ։ Նույն ժամանակ Բողոս Նուբարը մեկ հատ լուրջ աշխատանք մղրավ Ադուցումի հետ կապված եւ աշվարտները ըրավ, ինչ վնասները ստացել ենք մենք արևմտյան Հայաստանի մեջ 1914-ից մինչեւ 1918-ը, ասենք թե առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ։ Այդ բոլոր աշվարտները գան, մենք ինչ ըրինք, ես ինչ ըրինք, Աշվի արդերով, որ մեզի համար հասպանությունը սկսել է 1894-ից մինչև 1923, Բողոս Նուբար աշվարտները արդեն մեծացել են, անցնել են այդ մեծ ժամկետի վրա, 29 տարվա ժամկետի վրա։ Եվ ես այդ աշխատանքը այսօր ուզեի ներկայացնեմ ձեզի, այդ աշխատանքը իրականության ներկայացնեցի, խրգեցի մագին 2015-ի հիմա ադես գնեմ եւ նոր աշխատանքը ցեզի ցուրտ կտամ։ Առաջին անգամն է, որ այդ աշխատանքը ցեզի ցուրտ կտամ աշխարհին, աշխարհի հայության ֆրանսերենն է, որովհետեւ մագի պաշտոնական լեզվի մեկը ֆրանսերենն է։ Եվ այստեղ ես ինչ կներկայացնեմ, երեք հատ ուշագակիր, երեք հատ ուշագակիրն է։ Առաջին ուշագակիրին մեջ կներկայացնեմ այստեղ մեր պատմությունը, կներկայացնեմ այստեղ ինչ իրավունքները մենք ստացել ենք 1917-ից ի վեր, ասենք արևմտյան Հայաստանի մասին է խոսքը, մինակ արևմտյան Հայաստանի մասին է խոսքը։ Եվ այստեղ կներկայացնեմ ֆրանսերեն լեզվով ինչ մենք վնասները ստացել ենք առաջին համաշխարհային պատերազմի առաջ, առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ եւ առաջին համաշխարհային պատերազմից հետո։ Վնասները մարդկային վնասներ, բայց ոչ մինակ, քյուրիդենտեսական, ժառանգության, տարբեր վնասները, որ մենք ստացել ենք արդեն Բողոս Նուբար այդ բոլոր աշխարհները ըրերը, եւ ես մինակ այդ աշխարհները ասենք թե վերանայեցի 1894-ից մինչև 1923։ Սա առաջին ուշագակիրն է։ Երկրորդը, երկրորդին մեջ արդեն գմտնենք այստեղ մանրամասներուն մեջ, ասենք թե ինչ բադայեցավ 1894-ից մինչև 1896-ը։ Այստեղ բոլոր ջարդերի դեղերը նշված են։ Սասունում, Տրեբիզոնդում ջարդերը, Էրզուրումում, Բիտլիս, Վան, Դյարբեքիր, Սիվաս, Մալատիա, Օրֆա, Զեյթուն, Մերսին-Ադանա, Ատպես, Կեսարիա, Ալեպ, Ադանանորեն, այդ ամեն ինչ ներկայացված է, եւ ներկայացված է ինչպես մենք ունեցանք մինչեւ 300,000 զոհեր այդ ամբողջ ջարդերու դիմաց։ Իրականության նույնիսկ ունինք մենք մեր մոտ ամեն քյուղերին մեջ իշքան վնասները եւ իշքան ջարդերը կատարվեցին ան ժամանակ, ամիդյան երկուսի ժամանակ։ Մենք գրնանք ասել այստեղ, որ մոտ 4 միլիոն հայ գտնակվեր արևմտյան Հայաստանում, մոտավորապես 4 միլիոն ստատիստիկները, աշխարհները ուսումնասիրելու գնեն 800,000 ընտանիքներ։ Մենք գրնանք ասել, որ 3/4-ը այդ ընտանիքներուն, մոտ 600,000 գաբրեին քյուրերուն մեջ ան ժամանակ։ Այդոր համար մենք ասենք, որ ամիդյան ջարդերը մոտ 10% մեր բնակչություն ոչնչացնեց։ Եվ ունին քարտեզմը,
Այստեղ ադկարտեսը շատ կարևոր է, որովհետև ներգրավված է ադկարտեսը բարոն Պիեր Կիարի կողմեն, եւ ինքը ցույց կտա ժամանակ 1894-ից, որտեղ կատարվեցին այդ ճարտերը, եւ այստեղ ցուցակը կա։ Ուզեմ ասեմ, բաները, որ ցեզի գսեն, մենք ուսումնասիրեցինք Ամիդյան ժամանակը, որ համար մենք չենք աշվում Ամիդյան ժամանակը ընտանուր ցեղասպանության ժամկետի մեջ, դներեք, 100 տարվան մեջ ժամանակ չունեցանք ուսումնասիրելու։ Հա, այդպես մեզի գուզեք բացատրել։ Չլար։ Եվ այստեղ բոլոր աշվարտները կան ֆրանկով։ Ասենք թե օրինակ 1919-ը միջին քինը ֆրանկով 2850 ֆրանկ եւ այլն, օրինակ բուրգերնի մասին է խոսքը, գրիդեն դեսուցիան աշխատանքի համար գուրքերը, ինչ որ ընտանիքները չգրցան բերքերը հավաքելու ժամանակ ինչքան գորուստ ունեցան, անասուներուն հետ կապված ինչքան գորուստ ունեցանք, եւ ադամեն ինչ աշվի առնելով մենք ընտանուր թիվը ուսումնասիրեցինք, ասենք թե ես ուսումնասիրեցի, եւ մարդկային վնասները ինչքան, ասենք թե 1894-ից մինչեւ 1896-ը, եւ ան ժամանակ Բողոսնուբարը թիվը դրավ 5000 ֆրանկ ամեն մեկ օկու համար։ Հիմա ես չեմ ասել ճիշտ է սխալ, ես մինակ որպես իրավաբան վերցնում եմ, գվերցնեմ այդ թիվը եւ գտնեմ Ամիդյան ջարդերու ժամանակին, եւ ադբեսով ան ժամանակեմ մենք կարողացանք աշվի առնել, աշվել, որ Եվրոպ մինչև 2015-ը մինակ Ամիդյան ջարդերը եւ մնացածները վնասպերին 45 միլիարդ 151 միլիոն 600 հազար։ Մինակ Ամիդյանի մասին է խոսքը ժամանակ։ Նուն աշխատանքն ալրինք Ադանայի Կիլիգիո հետ կապված։ Գանցնիմ այդ բոլոր բացադրությունները, Կիլիգիո հետ կապված մենք արդեն աշվեցինք մոտ 4 միլիարդ 595 միլիոն 160 հազար եվրո։ Գշանագեմ 1914-ը մինչև 1918-ը քիչ մը ավելի էշտ է, որովհետև արդեն Բողոս Նուբարին աշվարտներն են, որ այստեղ աշվեցինք մենք 54 միլիարդ 227 միլիոն 444 հազար։ Այդ թիվերը անշուշտ շատ քիչ են իրականության, այդպես չէ, բայց պետք է ցույց տամ ցեզի, որ այդ աշխատանքը, այդ ուսումնասիրությունը մենք արդեն որպես Արևմտյան Հայաստանը կատարեցինք։ Այդ թիվը, որ ցեզի ներկայացնեցի, աշվիչի արնե հիմա 1919-ը մինչև 1923, եւ Կիլիգիո մեջ ջարդերը, որ շարունակվեցին, եւ արդեն Ֆրանսիա դվավ Կիլիգիոն Մուստաֆա Կեմալին, այդ բոլոր աշվարտները նորենրինք մենք, եւ մասնավորապես բոլոր դեպյալները գտանք, եւ շատ կարեւոր էր այդ աշխատանքը եգեգեցիներով, թբրոցներով, գույքերով, շենքերով, ամեն ինչով, այստեղ ալ ունեցանք 4 միլիարդ 709 միլիոն 636 հազար։ Ընտանուրը գնե 108 միլիարդ 583 միլիոն 840 հազար եվրո։ Բայց ան ժամանակին աշվարտն է, ան ժամանակին։ Հիմա եթե որպես փողի արժեքը վրան մենք 4% դրինք, եւ եթե գահաշվենք մինչեւ 2015-ը, ընտանուրը գնե 12.5 տրիլիոն եվրո։ Ընտանուր Թուրքիո բարքը այսօր Արևմտյան Հայաստանի դիմաց։
առանց աշվելով այդ օրինակ վնասները որ ըրին առանց աշվելով դերսիմի ջարդերը առանց աշվի առնելով մեր ժառանգության ոչնչացմանը մինչև այսօր առանց աշվի առնելով օրինակ դամսեզի Բաքու չելանի գազի եւ նավթի քիզերը որ գանցնին մեր տարածքի վրա առանց մեր թույլատրությունը առանց աշվի առնելով այդ ամբողջ վնասները որ մինչև այսօր մենք ստացել ենք Թուրքիո բարքը արևմտյան Հայաստանի անտեղ նվազագույն 12.5 տրիլիոն եվրո է այդ աշխատանքը գուզեի ցույց տամ ցեզի առանց աշվի առնելով Նախիջևանի ջուխայի քերեզմանը ոչնչացմանը օրինակ առանց աշվի առնելով սեփական դուները դարասները գույքերը որ Թուրքիոն բռնագրվեց առանց աշվի առնելով մեր քերեզմաները մեր պետական շենքերը մեր դարասները որ վնասեցին մինչև հիմա գույմա Ադորա մարգեսեմ որ ամենեն նվազագույն քինն է 12.5 տրիլիոն եվրո երրորդ ուշագակիր մնե որ իմ ասեզի կներկայացնեմ գապված մենք ապավակրություներու մասին ոսկիներու մասին եւ այլն եւ այլն եւ այլն ասենք թե անսահման անսահման վնասները մենք ստացել ենք Ադորամա եւ այսօր Հայաստանի անդրաբեդության իշխանությունը գուզե արաբերությունները դիվանագիտական արաբերությունները կամ ընդհանրապես տնտեսական արաբերությունները զարգացնել Թուրքիո պետությանը մենք հիմա ադ իմանալով որ Թուրքիո պետությունը մեր անտև ական բարքեր ունի մենք գրնանք ադպես մեկ անգամ ընդունել մենք չենք գրնա ադորամար նորեն մենք առաջարկենք որ Հայաստանի անդրաբերության իշխանությունը չի շրջանցնե մեզի Հայաստանի անդրաբերության իշխանությունը աշվի առնե որ արևմտյան Հայաստանը գոյություն ունի եւ աշվի առնե որ մենք շատ վնասներ ստացանք եւ մինչեւ այսօրս ադ վնասներու դիմաց մենք ոյեւե ադուցում չստացանք արևմտյան Հայաստանը ոյեւե ադուցում չստացավ դիմելով ազգային ժողովները դիմելով կառավարությունները դիմելով մագը ոյեւե մագարտակով պատասխան չստացանք ինչու՞ գսեմ մագարտակով որովհետեւ շատ լավ գնտունին մեզի, շատ լավ գնտունին մեր դիմումները, բայց ամապատասխան, պատասխան չստացանք մինչև հիմա գույնը։ Հիմա, որպես օրինակ, արևմտյան Հայաստանը ցույց տվի։ Բաղամիսոր, ով պիտի սպաղվի Արցախի վնասներու մասին։ Ինչ կատարվեցավ Արցախում 2020-ը եւ ինչ պատասխան պետք է դա Ադրբեջանը այդ բոլոր վնասներու դիմաց այստեղ ալ մենք աշխատանքներ ունենք դանելու օրինակ դամսեր բավական փախիստականներ կան եւ այդ բոլոր աշխարհները ունենք մեր մոտ կան այդ փախիստականները ոյեւե ադուցում իրավունք ունին ստանան ոյեւե բողոք իրավունք ունին ներգրավել ոյեւե դադարանի դիմաց Մարդուն իրավունքներու դատարանի դիմաց մենք պատրաստ ենք դիգուն գայնել այդ բողոքները ներկայացնելու Ադորամար ներկայացնեցինք անցյալ շաբաթ մեր խորհրդարանում օրինագիծը որբեսի մեր բակամավորները ընդունին որ արևմտյան Հայաստանի կառավարություն հնարավորություն ունի ոյևե բողոքներ ներգրավել միջազգային դատարաների դիմաց որբեսի ոյևե ծևով պատասխան ստանանք այդ դատարանների կողմից
չեմ ասել, որ անմիջապես մենք պիտի շահենք, այս պատասխանն ստանանք, Նախիջևանի ջուխայի գերեզմանին հետ կապված 2005-ից ի վեր 2 տարի աշխատեցանք բողոք ներգայացնելու Եվրոդատարանում մարդուն իրավունքներով աշխարհին մեջ ուժը չի գա որ այդ աշխատանքը դարա որբեսի այդ անսակորզությունը ներգայացվի դատարանի դիմաց անշուշտ մերժեցին պատասխանը 3 տարի վերջը եկավ 3 տարի մեզի հետ այդպես ըրին որբեսի մերժեն պատասխանը ասենք թե բողոքը բայց կոնե մենք իրավունք ունենք մեր բադիվը պաշտպանել մենք իրավունք ունենք մենք ներգայացնել մեր այդ բոլոր անսակորզությունները ոյևէ դատարանի դիմաց մենք իրավունք ունենք ինչու ցեղասպանության հետ կապված չեն կնել որովհետև մենք գտեսնանք որ ինչ կգադարվի դեսանք ինչ կգադարվեց Նախիջևանի ջուխայի գերեզման հետ կապված Ադորավան շատ ավելի զգուշ են, բայց մեր փախստականերուն հետ, Արցախի փախստականերուն հետ կապված մենք պատրաստ ենք ատկոծություն կատարելու։ Ատկանը հիմա ներգայացնեցի, եթե ոևէ հարցեր կան, մենք միասին կիսենք եւ ներգայացնենք ձեր հարցերը եւ պատասխանները։ Շնորհակալություն։ Դիգիննելի խոսքը ցեզի։ Հարգելիներս կխնդրեի գրավոր դրել մեր սյունյակ կա, որտեղ կարելի է բոլոր հարցերը գրել։ Ես սիրով կընթերցեմ, պարոնախաղանում եմ սիրով պատասխանել։ Կընթերեմ, եթե կարելի է։ Ես հարց ունեմ, նորեն գսեմ և գուզեի կիսեմ ձեզի հետ։ Ով որոշել է, որ ցեղասպանությունը սկսել է ապրիլ 24-ը 1915-ին։ Եվ ինչ կմտածեք այդ մասին։ Իմանալով ամեն ինչը։ Եթե գուզեք պատասխանել, դիգին Էլիզ, օրինակ կամ հասկացանք ինչի հարցը, պարոն։ Այո, նորեն կկրկնեմ։ Ինչպես եղավ։ Աշվյարներով Ամիդյան չարտերը, աշվյարներով Ադանայի, ինչպես եղավ, որ ցեղասպանությունը ներգացված է, որ գսկսի ապրիլ 24-ը 1915-ը։ Այո, դոնական հարց է։ Դիգին ազնվապայ ներեցե։ Դիգին Նելի Արոչիտյան, շադաջելի է։ Ներեցե ծեր բաշտոնը, որ չսկացա։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ։ Շատ ջելի է։ Կալով նախագահի հարցումին, բարոն նախագահը շատ ճիշտ է։ Հարցը այն է, որ իմ ամեստ գարձիկով գրտական կետնի վրա մեծ, այսինքն աշխատանք պետք է առաջտարինք։ Մանավանդ այս ապերում, որովհետև դուք Արոն Աբրահամյանը եւ որոք գմասնակցեն այս հանդիպման, հավանաբար կարդացիք Ռաֆին, չէ՞, եւ լավ գիտեք, ամենայն արկանքով, որ համաձայն չէ, որ երբ Ռաֆիի մասին խոսինք, գեղեցին չի սիրել, որովհետև ճիշտ Համիդյան չարտերու մասին խոսի եւ ինչպես է հայերու ցանկը այդ տվականներում եւ ինչպես քյուրդերը մեծ տեր գդարեցին Թուրքիա հետ ճիշտ է ուստի այսինքն առաջին հերթին ես քյուրդերուն չեմ ավադար ոչ այլ գտնունիմ Թուրքիա հետ
հարաբերություն ունենալ։ Որովհետև եթե հարաբերություն ունենանք Թուրքիա հետ, ես դավաճանած գլամ իմ նախնիներուս եւ բոլոր անոնք, որ զոհվեցան հանուն հայրենիքի պաշտպանման։ Հիմա ես հարցում ունիմ, ինչպես գիտեմ, մեր նախագահը եւ արևմտյան Հայաստանի արտադրության հարցազրույցի ժամանակ ասավ, ամեն մարդ կհարցնե, թե ինչպես, բայց այս անգամ ես պիտի հարցնեմ, ինչպես մենք գրնանք բարձ հասարակության այս բոլորը բացադրել, որ միայն 1915-ին չէ եղած ցեղասպանությունը։ Այսինքն ժողովուրդը, հայերը մանրավանդ այս ապերում, ընդհանրապես քաղաքար անգամ չունի, կրնամ նշել անգամ, այսինքն սյամանտոն իր բարը պարաստողության։ Հիմա ինչպես կրնանք մենք այդ հասարակության հասկացնել այս բոլորը, որովհետև ինչպես սկսվի ասացված կը, մեկ ձաղիկով կամ մեկ զիզերնակով քարուն չի քար։ Իսկ քալով արևելյան Հայաստանի, որ արդեն իր արտգործ նախարարը ուղարկեց Թուրքիա հարաբերություններու համար եւ այլն եւ այլն, կշարունակե ոչ միայն չճանաչել արևմտյան Հայաստանի, այլ գանդեսե բոլոր բռնակախտած հայության, որովհետև ցեղասպանության ճանաչումը թողեց, այսինքն արդասահմանի մեջ ապրող հայերուս։ Այսուս բոլորը դարբեր դիմակներ կործազեցին, սկսելով Սուլտան Աբդուլ Համիդին, հետո Երիտ Թուրքերուն, հետո Քեմալ Աթաթյուրքի եւ հիմա Էրդոգանին։ Բայց հայերը մեծ քիչմա ինքնաթաց լանք, որ ունե անցանքը, մենք այլ, այսինքն պետք է արտընցնել հայ ժողովուրդին, համայն հայ ժողովուրդին։ Ես գիտեմ արևմտյան Հայաստանը բոլոր գազմագերբութ միջազգային գազմագերբություններու առջև իր ցայնը կբարձրացնի և մեզի կներգայացնի, բայց իմա կմոդենա, իզի համար 24 ապրիլը միայն 24 այդ օրը չէ, ամեն օր է, և այսինքն ես պետք է ես դասավանդեցի, ես գիտեմ Համիդյան չարտերու մասին, իհարկե, բայց ժողովուրդը չի գիտեր, ինչ կգնանք անել այս ուղությամբ։ Շատ շնորհակալ եմ Պատանյան։ Ընդդեմ բամբագուզեի ավելացնեմ, պետք է իմանանք, որ երբեք մինչև 2011-ը երբեք հայությունը, աշխարհի հայությունը չի դիմեց Թուրքիա, որ ճանաչի մեր ցեղասպանությունը։ Մենք նավագով դիմեցինք նախագահ Աբդուլա Գյուլ եւ անշուշտ ըստացականով, ասեն դեր, որբեսի պաշտոնաբես հնա, որբեսի վաղամիսոր, եթե Մոյեվե դադարանի դիմաց, եթե դադավորմը հարց գուտա մեզի, եթե մենք դիմել ենք Թուրքիո, որ ճանշնա ցեղասպանությունը, մենք կգնանք հաբացուցել, որ այդպես կողզողությունը, այդպես աշխատանքը կատարվեցինք։ Ցավալի է իրականության, ցավալի է, որովհետև երբ գոհոսինք ճանաչմանի մասին, նույն ժամանակ չենք խոսիլ արևմտյան Հայաստանի մասին։ Այսինքն ամեն դեպքում հայությունը գներգայացնեն, որ եղել է ցեղասպանություն, բայց ոչ չեն ներգայացնել, որտեղ եղել է, եւ ադիմաստով է, որ նույնիսկ հորտարաները կամ կառավարությունները, որ գճանշան ցեղասպանություն, չեն նշել
որ արցի ասպանությունը Թուրքիան կատարվեց, իրականացրեց։ Այդ համար մեկ հատ բանացերն պետք է ունենք, շատ մեծ գործը չէ։ Այդ բանացևը մենք պետք է այդ բանացևը ներկայացնենք բոլոր պետություններում, որպեսզի նույն ձևով ճանաչեն ոչ մի նախցի ասպանությունը, ճանաչեն մեր բնիկությունը եւ ճանաչեն մեր պետականությունը։ Այդ գոմեն մեկ հատ պետություն մեկա, օրինակ Բոլիվիա պետությունը, որ շատ դակրկիր է, որովհետև իրենց ճանաչմանի մեջ նշված են, որ մեր բնիկությունը կճանաչեն եւ մեր բոլոր իրավունքները, ասենք թե չեն սահմանապահել մեր իրավունքները, եւ այդպես անտես եկավ Բոլիվիա։ Այդ օրամար գան պետությունները, որ աշվի գառնեն, մենք ուսումնասիրեն, մենք ով ենք, ինչպես ենք, ինչպես կներկայացնենք մեզի, մենք բնիկ ենք, փոքրամասնություն ենք, գրոնական ենք եւ այլն, մեզի ուսումնասիրեն, մեզի կգարտան եւ այդ իմամ վրա կներկայացնեն իրենց գոմեն ճանաչմանը։ Այդ օրամար մենք իշքան ճիշտ մեր գարկավիճակը իմանանք, իշքան ճիշտ մեր բացմությունը իմանանք եւ իշքան ճիշտ ծեվով մենք ներգրավենք մեզի, այն ժամանակ պետությունները մեզի հետ կլան, մեզությունները մեզի հետ, մեզի հետ օրինակ դամ ծեզի Արգանտինան ջանսավ Հայաստանի անդրադեդություն մայիսին 3-ը ազայնալուր 20 ասենք թե սևրի տաշնագրի մոտ 2.5 ամիս առաջ նախագահի գոմեն դեկրետով այդ պետությունը, որ Արգանտինա ջանցավ 1920-ը, այդ պետությունը ուր է հիմա, ուր է հայությունը, ուր է, այո, այո, անշուշտ, բայց ովև է չափով ամեն մեկը ներգա գներգացնի հայությունը, դարբեր մակարդակով անշուշտ, բայց այդ պետությունը, որ 1920-ը ճանաչմանը ստացել է, դարբեր պետություներու գոմեն, այդ պետությունը ուր է, այդ պետությունը մենք ենք, հայությունն է, այդ օրամար հայությունը պետք է իրենց հայության վրա ատկան աշխարհանք դանեն, որպեսի հայությունը հասկնա, որ իր ավունքներ ունի, հայությունը կմտածե, որ մաքսիմալ ձևով իրեն իր ավունքներու մակարդակը միությունը ստեղծելն է, բայց այդպես չէ, մենք պետություն ունեցանք, եվ ադբեդությունը բռնագրված է, մենք ադբեդությունը, եթե մենք չենք պաշտպանել, ովևէ մեկը չի պաշտպանելու։ Այդ օրամար երբ գոհոսինք ցեղասպանության մասին, պետք է հասկանանք, որ մեզի ցեղասպանեցին մեր պետականությունը ոչնչացնելու համար, եւ եթե մենք կընդունենք ովևէ հարաբերությունները Թուրքիո հետ եւ Հայաստանի հանրապետությանը աշվի արեմեդյան Հայաստանի վրա, արդեն վերջն է, վերջացած գնա արդեն, փարոյաբես նույնիսկ չեմ ասել իրավունքներու մասին, ձեր ներգրավման մեջ կարևոր գեդեր նշեցի, որովհետև գա իրավանական դեսանգյունը, գա քաղաքական դեսանգյունը եւ գա փարոյական դեսանգյունը եւ գա ասենք թե հոգեոր դեսանգյունը, ինչ որ դուք կներգրավեք այդ ցավը, որ ձեր նախնիկներից կուկա, սա օքեվոր դեսանգյունն է եւ պարոյական, ասենք թե ցավը գա եւ այդ ցավի դիմաց պատասխանը կսպասե, իրականության պատասխանները եղել են, բայց չեն ասել ծեզի երի թուրքերի դատավորություն, օրինակ ծերի տաշտագրի ադուցմանի մասը եւ այլն, բայց ծեզի չեն բացադրել, ասենք թե եթե նույնիսկ գսեմ ծեզի Թուրքիան եւ ընդունել է ցեղասպանության կոնվանցիան 1951-ին, մեջը կրված է 3 հատ տեսակ ցեղասպանություն, Ռումինիայի քրիստոնյաները, Ռումինիայի գոմեն, հայերի թուրքերի գոմեն ոչնչացման ջարդեր եւ եվրիների, նազիներու գոմեն, եւ Թուրքիան ինքը ստորագրել է այդ կոնվանցիան 1951-ին, որ մոդուսկա, ես չեմ ասել, որ ճանաչել է ցեղասպանություն,
չեմ ասել որ ճանաչերը որ մենք իրավունք ունենք ադուցում ստանալ եւ մեր հայրենիքը ստանալ բայց Թուրքիան ադ կողմությունները ըրավ եւ մենք պետք է հասկանանք ինչ աշխատանքներ ունենք դանելու Թուրքիո դիմաց որպեսի ճիշտ պատասխան ստանանք եթե Հայաստանի Երևանյան իշխանությունը այսօր գերտա Թուրքիո հետ նստելու եւ արաբերությունները ուժեղացնելու իբր թե մինակ դնդեսական նպատակով չեն հասկանալ անհասկացություն կա ինչ որ Արցախով ինչ որ Արցախով գործվեցին 2020-ում ովևէ դնդեսություն չի կարա վերագայնի դարաշկային եւ միշտ բոլոր վնասները ճաշված մեր զինվորները եւ մեր աշխաբաները բարոն Արաքի Շիշյանը պամը գուզելսեր քիչ առաջ շնորհակալություն այո բարև շնորհակալ ենք բարոն նախակա ես մոտ մեկ ամիս առաջ վիդեոմը Facebook-ի վրա արաբերենով ելույթուն ըրի Սի որ հայկական չարտերը միայն 15-ին չեն եւ ոչ այլ ադանայով կսահմանափակվի։ Սի մենք 1500 տարի է չարտի ենթարկվինք։ Ինչպես մեր հայերը ասքան չարտերն փախան որ գիրգիա տակավորություն սարքեցին։ 1500 տարի է սի եթե հաշվեսներ դիկրամ մեծի ժամանակեն ինչեւ հիմա ուր են մեր դոհմերը որտեւ դոհ չի մնացած որ աշիրատ գսեն ուր են մեր մեծ աշիրա որ ամեն քուրդեր ամեն ասի չարտի մեկ դեսակներն է որ ամեն քուրդ հիմա գուա դոհմեր աշիրատեր ամեն ձակումով հայ են արավիներ հայ են ասի չարտ է Մենք 1500 տարի եք չարտվինք 2.2 միլիոնն ավելի մենք չարտված ենք Եթե Թուրքիան գսե ամերիկան հենտիկները չենք մամ 100 միլիոնն ինչ ավե տունալ հայերը հաշվես մենք աս միջին ասիայեն եկած ցեղեր մեզի չարտեցին 1500 տարի է մենք չարտվինք ճիշտ է ադանայով եւ 15-ով էլ չի սահմանափակվի Ես արդյունաբերենով արդեն Facebook-ի վրա ասած եմ։ Շնորհակալ եմ։ Շատ շնորհակալ եմ։ Ես գուզեի փոմը ասեմ ձեզի պարոն Քաշիշյան։ Առաջինը հայկական ջարդեր չի գա, ջարդերը թուրքական են։ Երկրորդը մենք գոհոսինք այստեղ։ Բեդության գողմեն կազմակերպված, մտածված ջարդեր, որբեսի մեր ազգը ոչիչացնեմ բետագան ծրակիրի մասին է խոսքը երբ Աբդուլ Ամիդ երկուսը գստեցե Ամիդյան գունդերը եւ իր անունը գուտա եւ ադ գունդերը որ մեջը քյուրդերն են ադ գունդերը գտապեն մեր քյուրերուն վրա ադ մասին գխոսին որպես ցեղասպանություն համապատասխան ցեղասպանության կոնվենցիա Բանը դև շիրմեն։ Ինչ է դև շիրմեն։ Դև շիրմեն ադ Ազիայից եկած ցեղերը, որ գտնեն մեր քյուրերուն մեջ եւ որ ոչիշացնեն ծնողները, գվերցնեն երեխեքները, գտանին երեխաները, որբեսի յանիսերները պատրաստեն, ասենք զինվորները պատրաստեն։ Ադալ ցեղասպանություն է, անշուշտ Ադալ ամսակորզություն է անշուշտ, բայց ոչ պետական գոմեն մտածված։ Ասենտե ադես գջարտ գմտնեն գջարտեն երեխաները գտանեն։ Այդոր համար եթե մենք կներգրավենք այստեղ ցեղասպանությունը 1894-ից մինչև 1923, մենք կներգրավենք մի ամսակորզություն, որ գազմագերված, մտածված եւ հնավորություն ստեղծված Բեդության գոմեն մեր ազգը ոչիչացնելու համար։ Եթե Ամիդյան գունդերը ավելի շատ տեխնոլոգիա ունենային անժամանակ, մենք չունեինք 300,000 զոհեր, մենք ունենայինք շատ ավելի զոհեր։ Գուզեի ճշտեմ սա,
Ուրիշ հարց կա։ Բան նախագա հարց չի, Անուշ օկտապերը զումով այսպես է գրել. Իմ կարծիքով հայերի դեմ իրագործվող ցեղասպանությունը սկիզբ է առել թուրք ոսոխի կազմավորման օրից ու շարունակվում է մինչ օրս։ Այո, նորեն, այո, ինչ կուզենք ասել այստեղ, որ գա պետական ծրագիրը հայերու ձունգի բերելու, հայերու ոչնչացնելու և իրենց դարասները, հայության դարասները բնորանը բռնագրվելու։ Եվ սա հատուկ ծրագիր է։ Եվ պիտի այդ ծրագիրը իրականացվի, եթե հայությունը չի միավորվի, իրենց իրավունքները և իրենց պետական ամբողջականությունը պաշտպանելու համար։ Ուրիշ ճանապարհ չունենք։ Մենք, եթե մենք չենք միավորել մեր իրավունքները պաշտպանելու և մեր պետության ամբողջականության պաշտպանելուն, մենք արդեն մեր վնասները շատ-շատ ավելի դառնա։ Շնորհակալություն, կխնդրեի հարցեր, եթե կրտին կան, գրեք, ես մեծ սիրով կկարդամ։ Ես մինչև որ հարցերը նշեք, ինչ կրնանել մեր ժողովուրդը։ Հասկացանք, մենք կրնանք իրավանական տեսանկյունեն կամ քաղաքական տեսանկյունեն, բողոքներ ներկայացնել, թադեր բանալ և այլն։ Ինչ կրնանել մեր ժողովուրդը։ Մեր ժողովուրդը պետք է ցույց տա իրեն միասնավորությունը։ Մանավանդ ապրիլ 24-ին։ Անշուշտ, քիչ առաջսի ինչու ապրիլ 24-ը։ Ապրիլ 24-ը, որ մտա մեր ավանդույթի մեջ, և արդեն ամբողջ հայությունը, ադորը պատրաստի միավորելու, իշելու համար ոչ ցեղասպանություն, իշելու համար մեր զոհերը, որպեսի իմանան, որ այդ զոհերը, մեր զոհերը ուժ են, մեր մեջ ուժ են, այդպես չէ, որ անոնք չկան, անոնք, որ չեն զգալ, որ մեր զոհերը ուժ կներկայացնեն, կնշանակի, որ անոնք այդքան հեռացան հայությունից, որ չեն հասկանալ, ինչի մասին կխոսենք հիմա։ Մեր զոհերը մեր մեջն են, մեզի ուժ կուտան, որպեսի մենք կարդանք ատիմադրություն ներկայացնել և կրնանք արդաշխատանքը շահոնագել, բայց միասնությունը շատ կարևոր է։ Եվ մեր ժողովուրդը պետք է միանա և պետք է պաշտպանե արևմտյան Հայաստանը, որովհետև ցեղասպանությունը կատարվեցավ մեր հայրենիքում, արևմտյան Հայաստանում։ Եթե մասնավոր հարցեր չկան, այո, դիգիններիս։ Անդրեմ, թուք էի ձեգանակ դիմել, որպես էլիզի։ Արգելինա Խակա, նախկին հանդիպումներուն, թուք ասիք դե Ուրուգվայը չէ ճանաչած ցեղասպանությունը և ծանոթացուց ցեղասպանությունը աշխարհին։ Եվ ես համաձայն եմ ձեզ հետ, իրավաբան չեմ, բայց լավ գիտեի, որ գա պարախաղմը, որ միայն թուք իրավաբանները գիտեք։ Հարցումը սեդեպյալն է, որպես արևմտյան Հայաստանի նախագահ, գրնակ դիմել Ուրուգվայի կառավարության նշելու այս իրողությունը, նամանավանդ որ ձիզանագաբերտի թանգարանի մեջ այդ բաժինը գա և արևելյան Հայաստանի մեջ ամեն մարդ գխորի գհավատա ներեցեք, որ Ուրուգվայը եղած է առաջին պետությունը, ուստի որպես արևմտյան Հայաստանի նախագահ պետություն
Այսինքն չեք կնարտի մեր մերպետության։ Մենք ծրագույտի մեջ ունիք Լիլիան Քչիչյանին։ Չեմ գիտեր, եթե լսած եք իր մասին։ Այո, այո, վերջին ելույթ ունեցավ։ Եվ ունինք առողջապահության մեջ, չեմ հիշում, եթե իմա շագրդս եղած է, նաև ուրիշ հայմա, բայց Ուրուգվայի իրավասությունները պետք է գիտնան մեկ անգամ ընդմիշտ, որ ներեցեք շատ փարը, որ պիտի կորզա, փոխեմ փարը, որ մենք քնացած չենք, ես այդ խնդրանք ունի։ Շատ շնորհակալություն։ Առաջինը ցեզի Ռիգոյը 1965 ազգային ժողովը ընդունեց, որ հայությունը միավոր է իրենց նհատակները իշելու համար, ուրիշ բան չի ընդունեց, նհատակները ցեղասպանության բարը, ցեղասպանության իմաստը, հայերու իրավունքները, հայրենիքը, մետականությունը, այդպես բան չկա, հայերը իրավունք ունին իրենց նհատակները իշեն, եղավ, մենք պետք է օգնենք, մենք պետք է օգնենք Ուրուգվայ ազգային ժողովը, որ վերանայե այդ ճանաչմանը, որովհետև ամոզված ենք, բոլորս ամոզված ենք, որ իրենց սիրտի մեջ ցեղասպանության իմաստով այդ աշխատանքը կլինի, բայց մենք գրնանք բանացեղմը ներկայացնենք, և եթե համաձայնեք գրնանք միասին այդ բանացեղը, և պատրաստենք և ներկայացնենք, որպեսի, և շատ շուտ այս օրերը, որպեսի, և խրգենք դիգին մեր պատգամավորին և ուրիշ ծանոթները, եթե կան, որպեսի օգնեն այդ աշխատանքը դանելու, և այդ պեսով Ուրուգվայն պիտի լինի առաջին պետությունը, որ պիտի ճանաչի իսկական ցեղասպանությունը, հայերու դեմ կատարված ցեղասպանությունը։ Եթե ես այս բաներով կգնամ ձեզի խրգեմ Բոլիվիայի բանացեղը, որպեսզի դուք էլ տեսնաք ինչ մակարդակով այդ աշխատանքը կատարեցին, ասենք թե մենք օգնենք Ուրուգվայի ազգային ժողովը, որպեսի վերանայե այդ կետը։ Մենք կասկնանք և նորեն գրնանք ասել, որ շնորհակալություն կհայտնենք անժամանակին բոլոր պատգամավորները, որ և պատգամավորները և հայկական կազմակերպությունները, որ ոևեցևով այդ աշխատանքը կատարեցին և ոևեցևով այդ աստիճանը աջողվեցին, բայց չի բավարար է, պետք է մենք ավելի մի քայլ ավելը ըրտանք, որպեսի Ուրուգվայը իսկական իր համապատասխան մակարդակով մեր դիգուն կգայնի։ Եթե համաձայնեք, ես ձեզի այս շաբաթ ամեն ինչ ձեզի կներկայացնեմ, որպեսի միասին, եթե համաձայնեք, այդ գործողությունը կատարենք։ Սիրով, իմաստն ունիք։ Այո, այո, ամեն ինչ ունիմ։ Եվ նաև կներեցեք գմտահոգե, որ Ուրուգվայը արդոնեց, որ թրքական դեսպանություն ունեն այստեղ։ Ադոնամար, մենք ճիշտ ձևով ամեն ինչ ունենք, որպեսզի Ուրուգվայն էլ հասկանա, որ մենք գոյություն ունենք։ Եվ այո։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Բարոն Քչիչյանը, բարոն նախակա, նորեն պետք է աչքի առնենք, որ հայկական չարտերը Ասիո մեջ կատարված են, Եվրոպայի քիթին առջև և Ռուսիո քիթին առջև, և զարմանալին այդ է, որ Հարավային Ամերիկայի մեջ առաջին ճանաչումը ինչ մակարդակի որ վրա արլա, այդ ճանաչումը,
Ադի մեծ սպամն է, պետք է շատ շնորհակալություն հայտնենք Ուրուգվային, եւ որ ամոթս կան այստեղի պետությունները, մեր շուրջի պետությունները, որ իրենք չարտեզ մեզի չար եւ չեն ճանաչել, որ իրենք իրենց տեսպանները ամենը ներկա էին չարտերուն, եւ առաջին պետությունը Ուրուգվայը պիտի լա, որ հազարավոր կիլոմետրեր հեռու, զարմանալի է, շնորհակալ եմ։ Այո, մենք ձեզի պատասխանեցինք, Ուրուգվայի վրա նորեն պետք աշխատանք ունենք տանելու, որպեսի այդ ամպոպում ամապատասխանել, ամեն ինչ ճիշտ լինի իր դերը։ Պարոնախագահ, այսպեսի մի հարց օգտատեր Գայանեն հարցնում է. Այսօրվա իշխանության հետ հանդիպումներ կան այս հարցի շուրջ։ Այսեք այդ հարցի շուրջ չի գնա միջաբես, այլ համար մեր ցայնը կբարձրացնանք, որպեսի անոն կալ իմանան, որ մենք շատ ցանկանք, որ ովևէ արաբերությունը Թուրքիո հետ չի լինեն առանց գոնե քիսելու աշխատանքը ովևէ չափով մեզի է Արևմտյան Հայաստանին է, մենք կալ աստեղ ենք բոլորին օգնելու մեր հայրենագիտները օգնելու Դո Հայաստանյան արաբերության մասին է խոսքը լա, դո Արցախի մասին է խոսքը լա, կապ չունի, մենք այստեղ ենք օգնելու համար, որպեսի ճիշտ ստացվի, ոչ հայության դեմ, ոչ մեր իրավունքներու դեմ, որովհետև Հայաստանի հարցը չի փակվելու այսօր, ինքը ապակա ունի Հայաստանի հարցը ընդհանրապես։ Մենք պետք է հասկանանք, որ հայությունը այսօր ապակա ունի, նույնիսկ ապակա ունի այսօրվան Արևմտյան Հայաստանի ապրող հայերը, որ նույնիսկ թուրքացված են, քուրդացված են, ալևիտացված են կամ ուրիշ բան, բայց կապ չունի, ասենք մեր հարցը եւ մեր պատմությունը այսօր չի վերջանում, այդ համար մեր իրավունքները անհրաժեշտ են պաշտպանելու։ Օրինակ դամ ծեզի Եվրոպարլամանտը 1987-ը, որ ջանցավ հայերու ցեղասպանություն 1915-17, երկրորդ կետը անմիջապես կնշեն, որ այսօր հայերը ոչ մի իրավունք ունին ովևէ բանջար ներկայացնելու այսօրվան Թուրքիո դիմաց։ Իմի ադեսակ ճանաչմանը մեզի պետք է, ասենք մարդուն իրավունքներու Եվրոպայի մեջ մարդուն իրավունքներով կենտրոն մեջ անդերի պատգամավորները գրնան այդպես որոշում ներկայացնել, որ այո, մենք ձեզի կճանաչենք ձեր սավերը, ձեր ցեղասպանություն, բայց դուք ոչ մի իրավունքներ չունիք այսօր, այդպես բան կա, որտեղ գրված է այդպես բան, սա մինա քաղաքական որոշում մնե, բայց այդպես քաղաքական որոշում մենք պետք չունենք, մենք պետք ունենք, որ ճաշտան ցեղասպանությունը եւ մեր իրավունքները, ադե ամենեն կարեւոր, բայց նայեցեք ական սինիկ է վիճակը, որ գրնան տենտիմաց դնել ցեղասպանությունը եւ մեր իրավունքները, հետո գսեն մեզի որոշեք, որը գուզեք, եւ անշուշտ երտան դեպի ցեղասպանություն, որպեսզի մենք այսօր մեր երեխաներուն համար, մեր ապակայի համար, մեր սերունդներուն համար մենք ովևէ ապակա չունենանք։ Այդոն համար ամեն ինչ պետք է մտածված լինի, պետք է արդար լինի եւ ճիշտ լինի։ Շարունակությունը հարցնում ապրտին, իսկ ինչ ձևով ենք բարձրացնում, որ իրենք տեղյակ լինեն։ Հարցը ինչպես ենք բարձրացնում Հայաստանի, այժմյան Հայաստանի իշխանությունները։ Ուղագի առաջին ներկայացնելու ինչպես որ հիմա գնենք, երկրորդ անշուշտ գամուրջներ ստեղծել Հայաստանի իշխանությանը, գամուրջներ, ինչպես որ մենք նոր օրենք ընդունեցինք, չէ՞, մեր խորհրդարանի գոմեն, որ Արևմտյան Հայաստանը պատգամավորները իրավունք ունին Հայաստանի Հանրապետության պատգամավորներուն հետ հարաբերություններ ունենալ։ Այդ գամուրջները մենք պետք է ստեղծենք, որպեսզի ներգրավենք մեր միտքերը, մեր ցավերը, մեր ամեն ինչը, մեր պատետները իրենց,
որպեսի ճիշտ հասկանան նա ինչպես արևմտյան Հայաստանը աշխատի այսօր։ Ամեն ինչ դիտենեն, ես մենք որս սկսել ենք այդ ժողովները զումով։ Ես դերեկացնեցի բոլորին, մենք ունենք 3 կամ 4 ամիս ամենն շատը ունվարից սկսանք։ Նայեցեք հիմա ինչ կկատարվի։ Ուկրաինայի պատերազմի առաջ հայտարարեցի, որ մենք քիչ ժամանակ ունենք։ Շուտով արդեն մինչև մայիսը ամենն շատն է։ Եվ նորեն կկրկնեմ։ Եվ եթե կտեսնակ ինչ կկատարվի։ Պատերազմը ստեղծեցին թուրքերու մեր դեմը։ Որբեսի ոչ իրականացնենք Սևրի թաշնագիրը, որբեսի նոր ստեղծվի նոր պայմանագիրը Հայաստանի անդրադառնության հետ, նոր վիճակ, նոր պայմանագիր, նոր իրավունքներ, որ կապ չունին Սևրի թաշնագիրի հետ, արևմտյան Հայաստանին հետ, ընտանուր հայերի իրավունքներուն հետ։ Նայեցեք, նույն խնդիրը ունենք Արցախի անկախության հետ կապված։ Նույն խնդիր, եթե Արցախը 1920 Հայաստանի անդրադառնության մաս կգազմե եւ բաժնվեցին մեր pedagogical մեր պետությունը, Արցախը այսօր ինչ կներկայացնե։ Արցախը կներկայացնե առանձին պետությունը կամ 1920 պետության մասը։ Եվ եթե Արցախը մենք գրվեցինք Արցախը ազատագրելու համար, մենք գրվեցինք, որովհետև մենք գիտեինք, որ Արցախը մեր Հայաստանի անդրադառնության 1920-ի մաս կգազմի, եւ մենք ազատագրելով Արցախը ազատագրեինք արևմտյան Հայաստանի մեկ մասը։ Մենք չենք գիտեր ադամենից, մենք շատ լավ գիտեինք այն ժամանակ ինիվե եւ բարոն Լեոնիդ Ասկալյանին հետ այդ ամեն ինչ կխոսեինք ցրեկ քիշը։ Ադոր համար քաղաքականությունը այդպես է, որ այսօր նոր պատերազմը ստեղծեցին, մասնավորապես նոր պայմանագիրը, խաղության պայմանագիրը կընկելու համար։ Մենք գիտենք, եթե ուրիշ հարց չի գա, մենք խոսքեցեզի, որպեսի ամփոփենք մեր այսօրվան ժողովը։ Շնորհակալություն նաև հարցերի համար ու առանձնապես շնորհակալ ենք մասնակցության համար։ Մեզ հետ է Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանը, որպես նախագահ եւ բանախոս։ Շնորհակալ ենք բոլորին։ Ես եմ շնորհակալ։ Շատ ուրախ եմ, որ կարողացանք միանալ եւ այսօրվան կապված մեզ օրերի հիշատակին արարողություն կատարենք։ Շնորհակալություն ձեզ։